ինչ ու 27-09-2020 թվականին սկսվեց պատերազմը, ամեն մի հարցունի մեկ պատասխան, կներեք գրիպը չենց, և այստեղ այս հարցը տվել են, որ պատասխանենք այս հարցին, բայց այսօր նոյեմբերի 7-20 թվականի և կատաղի մարտեր են գնում Շուշի և Ստեփանակերտի տակ. Ինչպես նշել էին, նրանք ցանկանում են կտրել Լաչինը սնուցող այդ երակը և իմ ցուցադրած այդ կարտեզը ամենևին ակտուալ է. Եվ այս նկարը վերցված է ռուս բլոգերի ֆիլմից, որը գտնվում է Արցախում. Մենք ինչու պետք է այս մասը թողնեինք, որ նրանք այսպես անցնեին. Սա ինչ է նշանակում. Այսինքն այստեղ չի եղել ոչ մի գլխավոր շտաբ, չի եղել ոչ մի զենք գնված նորմալ, որպեսզի կարողանանք պաշտպանել. Այս մասը նրանց պետք չէ, նրանց պետք է այս մասով Լաչինը կտրեն, քանի որ այստեղից ավելի երկար դժվար է, դրա համար նրանք այս մասով Լաչին են կտրում, վերցնում, հետագայում սա մաքրելուց հետո կարող են այսպես կտրել. Եվ այսօր թեժ մարտեր են գնում և Շուշիում, և Ստեփանակերտում, և նորից մերոնք զենքի պակաս ունեն. Ճիշտ է, մարդիկ կան այնտեղ, բայց զենքի պակաս, պակաս զենքով մարդիկ որքան էլ հերոս լինեն, ձեռքով բոմբ չեն բռնելու, կամ թե գուսասարակ ավտոմատի կրակած պատրոնը չեն բռնելու. Այսինքն 30 տարի Հայաստանում և վերջին 2.5 տարում Նիկոլի ժամանակ կատարվել է դավադրություն հայ ազգի, հայ պետականության նկատմամբ. Երբ որ ասում էին Լևոնը, սա կատարում է այս պայմաններով, գալու է այսպիսի, բա մենք շտապում ենք, նրանք չեն շտապում, նույնիսկ Ալևը չշտապեց, պատրաստվեց և այսօր իսկական պահն էր, և ինչ է իրականում տեղի ունեցել. Նախ հերիք է աղոթեք, Տեր Աստված փրկի մեզ, Տեր Աստված տղայիցս խաբար չկա, բոլորդ միասին աղոթեք և այլն։ Մի քիչ հետո կցուցադրեմ ձեր Տեր Աստծուն, որին դուք աղոթում եք, և սա է ճշմարտությունը, Այք Նաղապետը, և մեր արքայից արքաները միշտ ընտրվելուց առաջ, որքան էլ նա խելացի, որքան էլ նա ամենաբարի լավ մարդը լիներ, նա պետք է կարողանար ձեռքը դնել առուծի, որց առուծի վրա, որց առուծը միայն թույլատրում է իրեն նոր բերված, ոչ սովորացրած, թողնում է միայն ձեռքը այսպես ինչպես դրել է Հայկ Նահապետը, դնեն իր գլխին այն մարդուն, որը իրականում բոլոր պարագաներով նա սրբություն է իրենից ներկայացնում, և համացանցում ներկայացրել են, տղաները կտրտել ու արկել են, սա լավ կլինի, կանգնեցնեք բոլորդ կարդակ, և սա կարդակ, և եթե աղոթք եք ուզում, ահա սա է այ մարդու իրական աղոթք. Եվ այդ նույն մարդը, որից տղաները տպել են, որակի ազգենք երեք, վերստին պիտի դառնանք այդպիսին, այսօր այդպիսին չենք. Այժմ քնարկենք այն ամենը. Հայ ազգը երբևէ Նիկոլի, Սերժի, Լևոնի, Ռոբերտի ոչ մեկի ասածին չլսես, որ մենք իդ ձենք ունեին, նրանք նավթ ունեին և դրա համար պարտվեցինք։ Հայաստանի Հանրապետության
հանքերի միայն գումարը կասմում է 204 միլիարդ ԱՄՆ դոլար, թող սրան կեսը իրենց լիներ, կեսը արտասահմանի իրենց տերերին է, և 104 միլիարդը բաժանեք 3 հոգու մեջ, մինչև 16 թվականի տվյալներին տալիս, Նիկոլա ավելի արագ էր խժռում այս ամենը, և կտեսնեք, որ Հայաստանի ամեն մի զինվոր զինված կլիներ վերջին զինատեսակով, և ադրբեջանցին երբեք չեր համարձակվի հարձակվել, և իրականում ինչ է կատարվել, իրականում միայն թալան, դա Լևոն Տեր-Պետրոսյանի ստեղծած թալանն էր, որպիսի իր տերերի հրահանգը կատարի, և միևնույն ժամանակ մի քանի նաև գիտնականներ և ազնիվայր խոսացել են, որ մեզ թույլ չէին տալիս որևէ գիտահետազոտական ինստիտուտ, որևէ մի գործարան թեկուս զենքի կառուցել, պատճառը նաև որ այդ 4 սատանաների տերերը արտասահմանյան նրանց թույլ չեն տվել, և որպեսզի հայազգը չհարձակվի իրենց վրա, հենց այ ազգից պահում էին ուժային ծառայությունները, ոստիկանությունը, ԱՑ-ը և այլն, 30,000, 2 միլիոն մարդ չի բնակվում Հայաստանում, 30,000-ը միայն ոստիկան, 30,000-ին եթե բազմապատկենք 4-ով 120,000, ընտանյոք հանդերձ 120,000 մարդ, և սրանց անուղեղ ընտանիքները նույնպես պաշտպանել են այն ռեժիմը, որով այսօր հենց իրենք, իրենց բարեկամները, հարազատները կոտորվում են, բայց իրենք ծեծելով մարդկանց պահպանել են այդ ռեժիմը. Սահմանային զորքերը, ընդհանրապես զորքերը եղել են 7,000 մինչև պատերազմը. 2020 թվականին նորից կատարվում է ցեղասպանություն, ինչու է սա կատարվում, և ինչպես է սա կատարվում, ով է պատվիրատուն, և ինչ է կատարվել. Եթե Հայաստանում դուք փորձում եք այդ խոսողների մեջ, թեկուս լրատվամիջոցներ, թեկուս ինչ-որ հայտնի մարդիկ, որոնք ժամանակին պաշտոն են ունեցել, հիմա չունեն, և այլն, ապա բոլորը այս 204 միլիարդից գրոշներ են տարել, այդ գրոշների պատճառով ենթարկվել են նման ռեժիմին, և մինչ օրս ենթարկվում են, և անցածվել ու մասացի, նույնիսկ արդեն վախի մտնոլորտ են կիրառել, նույնիսկ կարող են դատել, այսինքն ուժային ձևով հանձնում են Արցախը. Որպեսզի դա այդքան էլ հասկանալի չլինի Հայաստանի և աշխարհի համար, պատերազմը կարող է տևել նույնիսկ մինչև կարուն, նույնիսկ մինչև ամառ, իբր դեռ պատերազմը, դրանով ավելի թուլացնելով Հայաստանին և ոչնչացնելով այի սերուցքի ավելի շատ բաժինը. Իրականում ով է աշխարհի տերը, արդեն բոլորը հասկանում են, որ այս պառավն է, որը այդպես էլ հայերիս չսիրեց, քանի որ մենք, ինչպես առաջին նկարը Հայկ Նահապետի ցուցադրեցի, մենք ենք եղել աշխարհի տերը, տեր, այսինքն տիրություն ենք արել աշխարհին, որ այսպիսի սրիկաները մի ուրիշ ազգի վրա չարձակեն, բայց այսօր հակառակն է, նա աջացրել է այդ թուրքերին հենց ինքը, թուրքերը նրանք առանց իրեն չեն կարողացել 10-րդ տարում այդ կիսա մարդիկ կարողանան հայ ազգի դեմ կռվել, և իրենք էին երեկոները հարձակում գյուղերի քաղաքների վրա, իբր բարեկամական, մի մասը խմած, մի մասին երևի քնեցրած, և վիկինգները անգլիացիք, ինչպես հայ պատմիչը պարսիկ և արաբ նշում են բոլորն էլ, երկաթե հագուստով մարդիկ, ձերը նույնպես երկաթե, հարձակում էին գյուղերի քաղաքների վրա, ամեն ինչ ոչնչացնում, ոչինչ չվերցնելով հեռանում, և հաջորդ օրը թուրքը
թուրը ձերքին գալիս է, որ այդ տեսեք, թուրքն է այդ ամենը կատարել։ Նույնիսկ այսօր, եթե Անգլիան իր ձերքերը լվա, ապա մենք Ռուսաստանի և Իրանի միջոցով համապատասխան զենքեր տեղուս ստանալով կարող ենք նույնիսկ Թուրքիային հաղթել այդ արցախյան պատերազմը։ Բայց քանի որ ներքին թշնամին զենք չի գնում և հատուկ են արել այս քարտեզը, որը ցուցադրեցի, որպեսզի նաև Լաչինով չկարողանանք զենք ուղարկել, պետք է ասեն Լաչինը վերցրել էին, չկարողացանք, մեկը մեկի վրա գցեն և այդպիսով այս հարցը պակվի վաճառը։ Եվ ինչպես դուք տեսաք, հենց Անգլիան ողնում Միացյալ ազգերի կազմակերպություն վետո դրեց Արցախի հարցի համար։ Նույնը նաև հասկացել եմ Բաղդասարովը, Թուրքիա վասալ Վելիկաբրիտանիի։ Այստեղ ոչ թե Թուրքիային պետք էր հարձակվել կամ նորից Իրանունը սևացնել աշխարհի առաջ, ինչպես Իրաքում, ինչպես Սիրիայում, այնպես էլ Հայաստանում, երբ որ աշխարհը Թուրքիային ճանաչում է 100 տարի առաջ հայերի ցեղասպանությամբ, ոչ, Անգլիան արդեն նրաման էր տվել Թուրքիային, որ պետք է ոչնչացնես այդ երկիրը, նախ կոչնչացնեն Արցախը, հետո մնացածիս։ Դրա համար, երբ որ 90-ական թվականներին էի ասում, Լևոնի պոչը պետք է խուզել, գնդակահարել, և Ռոբերտի ժամանակ, և Սերժի, և հիմա Նիկոլի ժամանակ, լսում եմ հայկական բոլոր մեկնաբանությունները, և բոլորը նորից ստում են, հանուն իրենց այդ օրվա այդ հաղորդման համար ստանալով 100-200 թե 50 դոլարը, ամբողջությամբ Հայաստանը ստի վրա է հիմնված։ Եվ այս տղան շատ գեղեցիկ նկարը կեպցրել Տրաֆարետ։ Տղամարդ նշանակում է զինվոր։ Իսկ եթե Հայաստանում վերցնես այդ ամբողջ խաժամուղը, ապա այդ խաժամուժը Նիկոլի ոչ ոք բանակ չի ծառայել, նույնը բոլոր Լևոնից սկսած մինչև վերջի տականքը ոչ մեկի լակոտը բանակում չի ծառայել։ Եվ դրան գումարած ոչ մի ջհուդ չի ծառայում հայոց բանակին։ Սերյան Օհանյանը ոչ թե պետք է լիներ խորհրդատու, Սերյան Օհանյանը միանգամից պետք է լիներ, կամ Սերյան Օհանյանի նման մի քանի օկել կան, թե Խաչատուրովը, թե Սավել Բաբայանը, թե մի քանիսը, անունները բոլորինը չտամ, այս ամբողջի հեղինակը միևնույն ժամանակ Հայաստանի այդ տականքին փոխում էին այս մարդկանցից մեկով և կվում էր համապատասխան զենք, դեկուս այս 40 օրում կարող էին այդ ամենը կատարել, որովհետև այսօր բոլոր զենքերը, նրանք մոբիլնի զենքեր են և կարող են արագ տեղափոխել Ռուսաստանից, Չինաստանից և այլ երկրներից Պարսկաստանի ճանապարհներով դեպի Հայաստան և Արցախ, որը նույնպես չկատարեցին։ Եվ Նիկոլին թվում էր, թե այսպես կարողանալու է խապի Հայազգին։ 3.5 միլիոն դոլարանոց զենքը Հայաստանը գնել է 27 միլիոնով։ Նրանց տվել են 3.5-27 ցուցադրել։ Եվ այս անվորակ զենքերը ժամկետանց ոչ մեկին էլ պիտանի չեն, դրա համար էլ այս զենքերը ոչ օգտագործվեցին և ոչ էլ կօգտագործվեն։ Նորից կրկնություն չլինի այն ամենը, որին դուք տեղյակիք։ Էրդողանը հայտարարել է, որ Վրաստանի Բաթումի քաղաքը պետք է մտնի Թուրքիայի սամանների մեջ։ Ես սա ոչ թե տեղադրել եմ նրա համար, որ Էրդողանը սա ասաց, Էրդողանը որոշ չապով մեզ
օգնում է, հեռահար մեզ օգնում է, բայց մենք դա չենք հասկանում, քանի որ մեր մոտ թավիշն է նստած և բոլոր սրիկաները 1988 թվականից սկսած։ Էրդողանին պետ չէ, ոչ Արցախը, ոչ Հայաստանը։ Էրդողանի տերերը ինչ հրամայում են, նա բարձաձայնում է նրա համար, որպեսզի մենք ունենանք ավելի շատ աջակիցներ, քան թշնամիներ։ Դա կարող է դա գաղտնի թողնել։ Հետագայում կիմանաք ինքը ով է, այժմ չխոսենք այդ մասին։ Եվ 10 միլիոն հայ ազգը սրան նման ջղուտ բռնակին ոչ մի անգամ չի տվել իրավունք, Ալեն Սիմոնյանը հայտարարել է Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի հետ գնալ փող զիջումների, նույնիսկ ցավալի մնացածը չկա, բայց ոչ կապիտուլյացիայի Նիկոլի հարց։ Եվ ամենակարևոր հարցը, որը դուք տվեցիք, ինչի 16 թվականի պատերազմից հետո Նիկոլը նոր էր նստել ադրբեջանցի հենց այդ ժամանակ, նորից նույն քանակի զենքն ունեին, մենք չունեինք, մենք այժմ էլ չունենք, չհարցակվեցին և հարցակվում են հիմա։ Նիկոլ Փաշինյան այս տականքի սորոսականները, և որ կարողացան տեղադրել Սերժ Նարիմանովի փոխարեն, Ալևին պետք էր ճանաչել այս տականքին, և սրա և ինքն էր ավելի շուտ գնում ճանաչելու Ալևին։ Եվ հենց այն մի ֆիլմը վերելակում սա Ալևի կուտը կերավ և գնաց վաճառելու Արցախը։ Արցախի վաճառքը, ասեցի, այս պատերազմը անում են նրա համար, որ հայ ազգը չհասկանա, որ սա արկու վաճառք չէ, բայց ինչի չկատարվեց 17 թվականին, 18 թվականին, 19 թվականին, այլ կատարվեց սեպտեմբեր ամսին 20 թվականի, քանի որ Աշոտիկը բանակում էր։ Սա էր հարցը։ Դրա համար Սերժ Նարիմանովի ժամանակ այդ սամանային կրակոցները նույնպես մարեցին, մի անգամ միայն ամրանը Ալևը ցույց տվեց ուլից ամսին Տաուշի մարզում այդ մի փոքր միջադեպը, և նրանք եկան համաձայնության, որ սեպտեմբերին սկսեն, Աշոտիկը արդեն վերադարձել է, միլիարդների հարցը լուծվել է, այդ է միայն պատճառը, թե ինչի 20 թվականին Ալևը սկսեց պատերազմը, ոչ թե 19-ին, 18-ին և այլ։ Նախորդ ֆիլմում ցուցադրած այդ 33 միլիարդով 15-ով Արցախը և կարծեմ 18-ով Զանգեզուրը, դա Նիկոլը այդ առևտուրը չէր արել նրա համար, որ ինքը աննան վերցնեն պատերազմում զոհվի Աշոտիկը, դա հենց Աշոտիկի համար վերցրած գումարն է, դրա համար նրանք Ալևի այդ պայմանավորվել են այդպես։ Եվ խնդրեմ, Աշոտիկ այսօր Հայաստանում այս հոմոսեքսուալիստ լակոտը ինչով է զբաղվում, և հայ սերուցքի, և միևնույն ժամանակ նշեմ, որ Նիկոլի բոլոր 4 լակոտները, նրանցից ոչ մեկը հայ չէ, քանի որ այս ջհուդ Բոշայից է ծնվել, իսկ ջհուդների օրենքով նրանք արդեն ջհուդ են, և այս նրա լակոտները ոչ մեկը դա հայ չէ։ Եվ Աշոտիկի վերադառնալուց հետո ճնչին ժամանակ անցավ, և բողոքում են նաև, թե ինչ էին տեղադրում այս տականքին այս նկարներով, և որ հենց իրենք կազմակերպեցին այս ամենը, և նույնիսկ բա հիմա ինչու չի գնում Շուշի և Ստեփանակերտ, թե արդեն բոլոր հայկական պոստերի տեղը կոնկրետ ասել է Աննա Հակոբյան կոչված տականք։ Սա է ճշմարտությունը, ուրիշ ճշմարտություն ման չգաք, դրա համար փնտրեք և այն հարցին, որ Հովոն էսօր զանգեց, թե այսպիսի հարցեր են ինձ եկել ուղարկեց, պատճառը միայն դա է,
որ 20 թվականի սեպտեմբերին Աշոտիկի գալուց մի քիչ ժամանակ էլ անցնի, դրա համար կատարեց առևտրից հետո այս տականքը, այդ ամենը կատարեց հենց այդ ժամանակ, և սրանց թվում է, թե պատերազմից հետո փախչելու են մի երկիր, մի 100 հոկեանոց, այդ միլիարդներով նաև ախրանիքներ դնեն և պաշպանվեն Ասալայից կամ Նեմեսիսից, սա հողի, սա հայրենիքի, սա էթնիկ հողի և թափված արդեն 5000-ին մոտ հայի արյան գին է, երբեք թող չմտածեն, որ այդպիսի բան կլինի, նաև այս երկու օրը հենց իրենք չեն երևում, մի գուցե արդեն փախել են կամ այլ դավադրություններ են պատրաստում, կամ ավելի վատը չմտածենք, ժամանակը ցույց կտա. Այն պատասխանը, թե ինչու պատերազմը սկսվեց հենց այդ ժամանակ. Երկու տարի հետաձգվում էր, որպեսզի Նիկոլի կործարքի միլիարդների վայելողը վերադառնա բանակից. Դրա համար հայացք, ինչու եմ սկզբում գրել այսքանը. Հայ, եթե հայ է նշանակում, որը ինքն է, ապա հայը պետք է ունենա խելք և ցանկացած պահի կարողանա գտնել հարցի միակ պատասխան. Այստեղ մոռացա միայն մի բան ձեզ ասել. Եթե դուք աղոթում եք երեխայիս փրկի և այլն, երեխայից սպանողը փրկիչ միևնույն ժամանակ չի կարող լինել. Այս անօրինական կինը, որը ոչ մի թագուել չի, թագուհիները նշանակել են հայոց կամ թագավորներ, հայոց արքայից արքաները, ամբողջ աշխարհի թագավորներին նրանք են նշանակել. Եվ սա ոչ միայն թագուհի չէ, սա իրավունք էլ չունի այս քրիստոնեական օրենքի նաև լինել Վելիկոբրիտանիայի, Մեծ Բրիտանիայի քրիստոնեության շեֆը, ինչպես մեր մոտ այդ Վազգեն առաջին է, թե ինչ է, կաթողիկոսը, և միևնույն ժամանակ այս ընտանիքը իրեն համարում է Աստված, և գիտությամբ զբավողները լավ կլինի հայ հասարակությանը նաև բացատրեն, որ թող տիեզերքում չփնտրեն Աստվածներ, ահա ձեր իրական Աստված. Այն հարցերի պատասխանը, որը ցանկանում էիք լսել, հաջողություն ցանկանանք մեր տղաներին. Այսօր շատ ծանր օր է, և միայն հրաշքը կարող է փրկել մեր Սուրբ Հողը և մեր հայրենակիցներին, իսկ ինչպես Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ էր ամեն ինչ ճակատի համար, Հայաստանում այսօր դա չի կատարում. Հայաստանում այսօր նույնիսկ Նիկոլ այնպիսի լկտի դրվածք է դրել, նույնիսկ Ստալինը լրտես լինելով ամբողջ ուժով հայտարարում էին ամեն ինչ առաջին գծի, ամեն ինչ ռազմաճակատի համար, իսկ Նիկոլենք գրանտներ են, և այդ թոշակառու իր մինիստրներին և ազգային ժողովին ավելյալ թոշակներ է տալիս։